Să știți că asia nu... Cine bași? Bă, bă, răcuși. Գիտեք ով է Սարգիս Կասյանը? Կասյանը? Հռևոլյուցիոներ, չէ՞ս։ Հեղափոխական էլ, հա։ Իսկ Վազգեն առաջինը? Վազգեն առաջինը մեր կաթողիկ կոչվում։ Կուզեք, որ այս փողոցը Վազգեն առաջինի անունով կոչվի։ Կուզեի, շատ կուզեի։ Ճիշտ եք համարում։ Հա, իսկականից շատ կուզեի։ Ու վաբշե կուզեի ու երազում եմ, որ Քրիստոսի արձանը դնեին այդ հադիս սարի վրա, շատ կուզեի, հետ է կուզեի, հետ էլ իմ կոմից ավելացրեցի, ուրիշ ինչ հարցեր ունեք։ Այդքան, ես այստեղ չեմ ապրում, չգիտեմ, Ֆրանսիայից եմ եկել, այնտեղ եմ ապրում։ Գիտեք ով է Սարգիս Կասյանը? Իհարկե գիտեմ։ Ով է, գիտեք ով է Սարգիս Կասյանը? Չէ, չգիտեմ։ Հիմա չեմ կարողանում, կներեք, Ազիշյան շտապում եմ, ես չեմ կարողանում, չէ։ Չիտն ասա չէ, լավ չգիտեմ։ Իսկ գիտեք ով է Վազգեն առաջինը։ Այո։ Մտադրություն կա Կասյան փողոցը վերանվանել Վազգեն առաջինի անունով։ Դե չեմ կարող ասեմ, որ փոխեն անունը, բայց ինձ թվում է, որ պետք է Վազգեն առաջինի անունով փողոց լինի Երևանում։ Հարապես։ Իսկ Վազգեն առաջինը։ Իսկ գիտեք ով է Վազգեն առաջինը։ Իհարկե գիտեմ։ Մտադրություն կա Կասյան փողոցը Վազգեն առաջինի անունով կոչվի։ Վաճին է, ոսկի մարդ է։ Ինչո՞ւ։ Բավեցած բան ենք գալիս էլի։ Գիտեք ով է Սարգիս Կասյանը։ Սարգիս Կասյանը շատ ծանոթանում է, ասաց ինչ եք ուզում իմանաք։ Իսկ Վազգեն առաջինի մասին գիտեք։ Շատ է, Վազգեն առաջինի օրը դեռ ողջ էինք մեր եպիսկոպոս, հա, մեր սրբազանը, ուրիշ։ Մտադրություն կա փողոցը, Կասյան փողոցը անվանել Վազգեն առաջին։ Հա, այդ երեկվանից ոնց որ խոսվում է դրա մասին։ Չէ։ Իսկ Վազգեն առաջինը։ Կատոլիկոս։ Կուզեք, որ այս փողոցը Վազգեն առաջինի անունով կոչվի։ Կուզեմ։ Չէ, չեմ ճանաչում ճիշտ ասած։ Իսկ Վազգեն առաջինին գիտեք։ Իհարկե գիտեմ։ Ցանկանաք, որ այս փողոցը վերանվանվի։ Ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ։ Սարգիս Կասյանը առաջի բանը մեր պետության կենտկոմի առաջի քարտուղարն է եղել, Սարգիս Կասյանը։ Իսկ Վազգեն առաջինը։ Վազգեն առաջինը։ Այո։ Վեհապարի հետ եք դուք երևի։ Իհարկե։ Նա վեհապար Վազգեն չէ, նա հայ ժողովրդի համար աստված էր և ոչ թե շուլերների նման։ Իսկ կուզեք, որ այս փողոցը Վազգեն առաջինի անունով կոչվի։ Ну ճիշտն ասած, ասեմ ձեզ, ես ստեղ եմ ապրում, առաջը անվանում էին այն մոռացա, մեծությունն է դա, ոչինչ, փոխեցին առաջ, ճիշտն ասած, բայց չստացվեց, գրողներից էր մեր մյուս հիմավոր բանում է գտնվում, իհարկե նա գնդակահարեցին երի թուրքերը այդ ժամանակ, ոնց մոռացա, ուղղակի… Ոչինչ, իսկ կողմ եք, որ Վազգեն առաջինի անունով կոչվի։ Իհարկե կողմ եմ, շատ, նա աստված էր, նա աստված էր, իսկապես երբ որ ես շփվում եմ, ճիշտ ասած, ընդհանրապես հին եկեղեցիների բան գնում եմ, իհարկե
Բայց նա աստված է, ոչ թե այս սրանց նման։ Ոչ, իսկ Վազգեն առաջինը։ Մեր կաթողիկոսը։ Իսկ ուզեք, որ այս փողոցը Վազգեն առաջինի անունով կոչվի։ Ճիշտ ասած, իհարկե կուզեմ, բայց եթե մեր ցանկությունով լինի, շատ ուրախ կլինեմ։ Չէ, չգիտեմ։ Իսկ Վազգեն առաջինը։ Կաթողիկոսը։ Կներեք շտապում։ Իսկ կուզեք, որ Կասյանը վերանվանվի Վազգեն առաջինի անունով։ Կուզեմ, բայց ուրիշ փողոց չկա, ավելի հարմար տեղ։ Սա թող մնա Կասյան։ Վազգեն առաջինն է, մեր կաթողիկոսը ամենի լավ տեղ թողնում։ Հարմար չի, բայց իմ կարծիքն է։ Հեղափոխական։ Իսկ Վազգեն առաջինը։ Կաթողիկոս։ Իսկ կուզեք Կասյան փողոցը կոչվեր Վազգեն առաջինի անունով։ Դե իհարկե, Վազգեն առաջինը մերն է, Կասյանը մեր թշնամիների օգտին աշխատած հանձնավորությունը, չեմ, իհարկե, բայց ես փոքրիկը կաթողիկոսի անունով, ավելի մեծ փողոց չկա, որտեղ ինքը ազգապահպան գործունեություն շատ է արել, արժանի է ինքը, որ մի մեծ փողոց անվանվի իր անունով, այսքան։